Եք կներեք։ Նիկոլ Փաշինյանը ինչի՞ց Կներեք, ով է հարց, մի հոգի, մի հոգի։ Խնդրեմ, խնդրեմ։ Ինչու հունից դուրս եկավ, ընդամենը կոռուպցիայի մասին էր։ Ընդամենը կոռուպցիա, չէ, չէ։ Կողմից Նիկոլ Փաշինյանը բարկացավ, համբալներ ասաց նրանց։ Ում ասաց համբալ։ Դուրս կշպրտեմ զուր։ Ընդդիմությանը ասաց համբալ։ Այդ որ ասում եք ընդամենը կոռուպցիայի մասին էր հարցը հնչում, հասկանում եք, հարգելի քաղաքացիներ եւ հարգելի լրագրողներ, դա առհասարակ մարդու համար իհարկե պետք է տան, բայց կոռուպցիայի մասին հարցը նախ պետք է տալ նորմալ, երկրորդը կոռուպցիայի մասին հարցը պետք է տալ նենց, որ իրապես կոռուպցիայի մասին լինի հարցը, եւ երրորդ 100 000 անգամ ներողություն էլի, բայց երբ որ կոռուպցիայի մասին հարցեր են տալիս մարդիկ, ովքեր կոռուպցիայի քայլող հուշարձաններ են, այդ մի տեսակ ամեն մեկի մոտ էլ դիսոնանս է առաջացնում։ Ոնց չենք ձեռնարկում։ Բա որ չենք, այ ժողովուրդ ջան, բա որը չենք ձեռնարկում, բայց խի են այսքան ակտիվացել։ Բա խի են օրը 5 հատ լրատվական բացում։ Ժողովուրդ ջան, ոչ, իհարկե, ես, չէ, ժողովուրդ ջան, ներկա կոռուպցիա եթե կա, ես ձեզ վստահեցնում եմ, ինձնից ավելի մեծ թշնամի այդ կոռուպցիային դժվար է գտնել։ Բայց երբ որ գնում են քաղաքապետարանի կողմից չընդունված մանկապարտեզի շինարարական աշխատանքը ներկայացնում են որպես կոռուպցիա, դա կոռուպցիայի կոռուպցիայի դեմ, կներեք, ավարտեմ, դա կոռուպցիայի նկատմամբ, կոռուպցիայի դեմ պայքարի նկատմամբ ուղղակի ծաղր է։ Ու հա, որովհետև եթե բացատրեմ, որովհետև եթե դու վատ աշխատանքը ընդունում ես ու դրա համար փող ես դնում ջեբդ, այդ ժամանակ է դա կոռուպցիա։ Եթե դու աշխատանքը չես ընդունում, այդ նշանակում է, որ դու շահագրգռվածություն չունես վատ աշխատանք ընդունել։ Բա վերահսկել են, որ չեն ընդունել աշխատանքը, չի կարա քաղաքապետարանը կամ որևէ կառույց գնա ամեն մի քարը դնելուց ասի, այ սենց մի քիչ էս կողմ դիր էս քար, այս շաղախը ոնց որ լավ չէ։ Վերջում գալիս են, մի վայրկյան ավարտ, ժողովուրդ ջան։ Ու այդ որ ասում են մանկապարտեզ, կոռուպցիա, եւ մի հատ ուզում եմ հիշեք, էլի, այդ ինչից սկսեց էս, մի վայրկյան խնդրում եմ ավարտեմ, ինչից սկսեց այդ ամեն ինչը։ Սկսեց նրանից, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը ինքը գնաց ու սկսեց ստուգել շինաշխատանքները։ Ու թութակի պես սկսեցին կրկնել։ Հայաստանի Հանրապետության վարչապետը գնացել էր ու դպրոցներում ու մանկապարտեզներում ստուգում էր կատարված աշխատանքները։ Կախիչից սկսած ամեն ինչ, սկզբից հիշում եք ինչ էին անում։ Սկզբից, մի վայրկյան, սկզբից ձեռ էին առնում։ Ասում են վարչապետը գնացել ստուգում է, հետո բան են արել, հասկացան, որ ճիշտ է անում, որ ստուգում է, որոշեցին իրանք է գնան ստուգեն, բայց քանի որ այնքան ապիկար են, գնացին արդեն ստուգած բանն են ստուգում, որը որ արդեն պատկան կառույցը ստուգել է ու չի ընդունել։ Հայաստանի Հանրապետության վարչապետը իրանց համար կրկնօրինակման առարկա է։ Իրանք պետք է նայեն վարչապետը ինչ անում, հետևից փորձեն կրկնեն, բայց քանի որ ապիկար են, դա պետք է անեն շատ ավելի վատ։ Անիֆի մասին։ Այդ անիֆի խնդիրների մասին մինչև քրեական գործ, այդ ով էր խոսում։ Լրատվամիջոցները ակտիվորեն լուսաբանում էին։ Շատ լավ, լրատվամիջոցները լուսաբանել են, քրեական գործը հարուցվել է անմիջապես եւ գործը ընթանում է։ Ես նաեւ ես վստահ եմ, որ շատ շուտով կլինեն մեղադրյալներ, ես վստահ եմ, որ այդ գործը կունենա իր արժանի հանգուցալուծումը, ինչպես եւ մնացած բոլոր գործերը։ Վարչության անդամ Ով ուզում է լինի ինձնից սկսած, ով ուզում է լինի, եթե կա կոռուպցիայի մեջ։ Փաշինյանից ու ձեզնից սկսած։ Նիկոլ Փաշինյանից է սկսած։ Եթե ձեզ թվում է Նիկոլ Փաշինյանը պետք է ասի ինձ որևէ պարագայում բան մի արեք, դուք նրան լավ չեք ճանաչում ու կամ այս քաղաքական թիմին չեք լավ ճանաչում։ Կոռուպցիայի դեմ պայքարը մեր համար չի ճանաչում ոչ ընկեր, ոչ բարեկամ, ոչ հարազատ։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ կան հիմա էլ կարող է, շատ հնարավոր է, որ հենց այս պահին, որ մենք հարցազրույց ենք անում, ինչ որ պաշտոնյա զբաղվում է կոռուպցիայով, հենց այս պահին, չեմ բացառում ես դա։ Բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ մեր քաղաքական թիմի արձագանքը դրան է, որ այդ սրիկան պետք է հայտնվի բանտում։ Այդ մեր քաղաքական թիմի արձագանքն է, ու կան դրա բազում օրինակներ։ Եթե չեք հիշում, մի պաշտոնյա կար, օրինակ, պարբերաբար նաև կառավարության նիստերին էր մասնակցում, Վերմիշյանը։ Կոռուպցիայի համար չդատվեց, դատվեց։ Ուրիշ մարդիկ, որ կոռուպցիայի մեջ թաթախված են, չդատվեցին, դատվեցին։ Այդ որ իշխանության ժամանակ այդքան բարձրաստիճան պաշտոնյա ձերբակալվել, ինչքան հիմա է ձերբակալվել։ Տեսեք, այլ բան ասեմ։ Ինչն է շատ։ Անիֆի դեպքում կարծես այսպես հապաղում կա։ Հապաղումը, Ժորժ ջան, հապաղում ամեն գործով կա։ Ամենաշատ հապաղումը Ռոբերտ Քոչարյանի ունեցվածքի բռնագանձման գործով կա։ Բոլոր գործերով էլ կա հապաղում։ Իրավապահ համակարգը դանդաղ է աշխատում։ Այդ խնդիրը մենք դա արձանագրում ենք, որ դանդաղ է աշխատում։ Բայց ես ձեզ վստահեցնում եմ, իրավապահ համակարգը հիմա չունի տաբու, քաղաքական տաբու առավել եւս չունի։ Պարոն Ալեքսանյան, այնուհանդերձ, հա, ի գիտություն ընդունելով այն, որ իշխանության ներկայացուցիչները սադրանքի են գնացել ընդդիմության ասածներից հետո հայերեն եւ այլն, բայց այնուհանդերձ դա իմանալով, գիտություն ընդունելով, չպետք է լինի քաղաքական պատասխանատվություն եւ օրինակ պատգամավոր Արսեն Թորոսյանը մանդատը վայր դնի աժամբյոնից հայհոյանք հնչեցնելու համար։ Ես նորից պիտի ասեմ ձեզ, որ Արսեն Թորոսյանը մարդ է եւ Արսեն Թորոսյանը նույնական արձագանք ա տվել, սենց պրոյեկտ էլ ա նույնական։ Ժողովուրդ ջան, մի վայրկյան էլի, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Նույնական արձագանք ա տվել, մի քանի աստիճան էլ ներքև։ Արդյոք դա լավ ա, որ տենց քննարկում կա ու կամ որ առհասարակ բանը հասել ա դրան, իհարկե լավ չի։ Արդյոք պետք է հանրությունից ներողություն խնդրել, որ նմանատիպ միջադեպեր են տեղի ունենում, այո, միանշանակ, ու ես ներողություն եմ խնդրում։ Բայց ես նաև մեր հանրությանը խնդրում եմ, որպեսզի նրանք հասկանան, որ մենք համբերատար կերպով փորձում ենք ամեն ինչ անել նմանատիպ իրավիճակներից խուսափելու համար, բայց շատ հաճախ, երբ փողոցային լինելը ու լպիրշությունը հասնում է որոշակի մակարդակի ու աստիճանի, այդ համբերության բաժակը կլցվում է։ Ես ներողություն եմ խնդրում մեր հանրությունից դրա համար։ Ես պնդում եմ, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այդ համբերության բաժակի ծավալները էլ ավելի մեծացնենք, որ էլ ավելի դժվար լինի այդ համբերության բաժակը լցնելը, բայց միանշանակ ասում եմ, ժողովուրդ ջան, անհնար է, որ ցանկացած մարդ կարողանա այդ ամեն ինչին այնքան դիմանալ, ինչքան որ մենք։ Դե Լևոն Քոչարյանն էլ էր մարդ եւ նրա պապուն թուրք էին ասում։ Դրա համար հիմա Չէ, կներեք, էլի մի վայրկյան նյուանս կա ստեղ։ Հազար ներողություն, հազար ներողություն, ստեղ նյուանս կա։ Հեսա ձեր հարցին կգամ, կողմ ջան։ Ստեղ մի հատ նյուանս կա, էլի, հարգելի գործընկերներ։ Լևոն Քոչարյանը ազգային ժողովի ամբիոնից ասում է, մարդիկ ձեզ ասում են թուրք դավաճան անհայրենիքներ։ Իրան ոչ մեկ չի ընդհատում տեղի։ Դա ձեզ համար։ Արեգ ջան, քեզ էլ են շատ բան ասում, բայց հիմա դրա մասին չի խոսքը։ Մարդիկ պարբերաբար տարբեր վիրավորանքներ են ասում բոլորին, ինչը շատ վատ է, ու դրա վերջը պետքա տալ։ Ասում է ազգային ժողովի ամբիոնից, ասում է, ոչ մեկ իրան չի ընդհատում, ոչինչ չի անում, ոչ մի բան գլխին չի տալիս ու չի գոռում տեղից, չի ասում այ լակո։ Ասում է, հաջորդը ելույթ կունենա Հակոբ Արշակյանը։ Հակոբ Արշակյանը գալիս է ելույթի, ասում է, պարոն Քոչյան, մարդիկ ձեր հորը ասում են թուրք։ Այդ նույնական բանը պրոյեկտում է, ուզում է ցույց տա, որ դա վատ է, չի։ Դա վատ է, փորձում է ցույց տալ օրինակով, որ դա վատ է, չի կարելի գալ այդտեղ ազգային ժողովի ամբիոնից կրկնել։ Տեղից նույնական, հասկանում եք, լրիվ նույնական բան է, նույնական իրավիճակ է, մեկին մեկ, մի քայլ ավել չի գնացել Հակոբ Արշակյանը։ Նույնական Տենց մարդիկ օրինակ դա կեղծ լուր է հրապարակվել։ Այդ բա որ մեզ ասում են թուրք դավաճան, դա կեղծ լուր չի, հա։ Դա գնահատական է ձեր Հա, իսկ այն մեկը բան չի, հա, տենց։ Կոնկրետ ինֆորմացիա է։ Դե ժողովուրդ, լավ էլի, գնահատականը, հա, օքեյ, հա, շատ լավ։ Եղավ գնահատականը։ Դե հիմա պատասխանեմ Նարեկին, հետո ասելու է ինձ չեք ինձ է մեղադրելու Նարեկը, ժողովուրդ ջան, կներեք, ես չեմ ուզում Նարեկը ինձ մեղադրի։ Նարեկը լավ լրագրող է։ Ու այդ պահին տեղից, երբ որ նույնական պատասխան է տալի Հակոբ Արշակյան, ինքը որոշում է տեղից, որ ինքը կարա ազգային ժողովի փոխնախագահին ասի լակոտ, դե կներեք, հազար ներողություն ժողովուրդ ջան։ Այդ ով է տենց բան ասել առհասարակ, որ կարա։ Չի կարա։ Այդ իրավիճակը լինում է, տենց է դասավորվել այդ իրավիճակը։ Ուզում եմ միանգամից շեշտել, երբ որ ինքը ելույթ էր ունենում վերջին այդ վիրավորանքներով, մենք դրան տեղից չենք արձագանքել։ Չենք արձագանքել ոչ մի բառ, դրեք զապիսը հետ տվեք, նայեք ազգային ժողովի նիստերի, ոչ մի բառ չենք ասել։ Բայց այստեղ մի նյուանս էլ կա, ելույթում ախր ուրիշ բան ասում, ասում է ձեզ որ ասեն արդեն ասում են թուրք դավաճան, արդեն համակերպվում եք, ռեակցիա էլ չեք տա։ Այսինքն ինքը ուզում է, որ այդ ռեակցիան լինի։ Փաշինյանն ասել էր, թուրքը վիրավորական չի բան։ Ժողովուրդ ջան, թուրքը ու կամ առհասարակ ցանկացած ազգությունը որպես վիրավորանք օգտագործելը ամենալավ բանը չի մի ժողովրդի համար, որը ենթարկվել է ցեղասպանության։ Ամենալավ բանը չի։ Դուք ձեզ որպես լրագրող ոնց կզգաք, եթե իմանաք, որ Թուրքիայի խորհրդարանում Թաթուլ Հակոբյանն էր սա գրել, էլի, ոնց կզգաք, եթե իմանաք, որ Թուրքիայի խորհրդարանում իրար վիրավորելու համար օգտագործում են այ հայ բառը։ Դա նորմալ կլինի, ես ձեզ նորմալ չի դա։ Այ հենց դրա համար է ասել վարչապետը։ Այ հենց դրա համար է ասել վարչապետը, որ դա նորմալ չի։ Որովհետև օրինակ, եթե որովհետև վարչապետը եթե ասի, որ ես վիրավորվում եմ, որ ինձ ասում են թուրք, վաղն էլ օրինակ Թուրքիայի նախագահ բա որ կանգնի ասի, ես վիրավորվում եմ, երբ որ ինձ ասում են հայ։ Այդ ձեզ համար նորմալ կլինի։ Վարչապետը պետություն է ներկայացնում, ժողովուրդ ջան, ու վարչապետը իրան չի կարա թույլ տա այնպիսի բաներ, ինչպիսին կարան իրանց թույլ տան տարատեսակ աշխուժակներ ու մնացածներ։ Ու Հայաստանի Հանրապետության Ես նորից եմ ասում, առհասարակ ցանկացած ազգության անուն օգտագործել որպես վիրավորանք, դա նորմալ մարդու առնելու բան չի։ Նորմալ մարդը նմանատիպ բան չի կարող ուղղակի որպես այդպիսին անի։ Ներողություն, պարոն Ալեքսանյան, ճիշտ հասկացա, որ Արսեն Թորոսյանի կողմից մանդատը վայր դնելու հիմքեր չեք տեսնում։ Ոչ, ես չեմ տեսնում նմանատիպ հիմք։ Այսինքն հայհոյանք հնչեցնել է նորմալ է։ Հայհոյանք հնչեցրել է Ռոբերտ Քոչարյանի, հայհոյանք հնչեցրել է Ռոբերտ Քոչարյանի որդին, հուսով եմ իրան այդ հարցը կտաք, արդյոք ինքը նորմալ համարում է թե չէ, ու պատրաստվում է մանդատը դնի թե չէ։ Վստահ եմ, չեմ կասկածում, անկեղծ չեմ կասկածում։ Եվ դուք էլ եք կարծում, որ վենդետա պետք է լինի, Ինչ վենդետա։ Ինչ վենդետա։ Քաղաքական վենդետա։ Դե քաղաքական իրավական վենդետան դա ուրիշ եզրույթ է, վենդետան առանց այդ քաղաքական ու իրավական նախդիրների որպես այդպեսին շատ դե քաղաքական վենդետան այդ ելույթներն էին, օրինակ, կարաք տենց համարեք, այդ ելույթները, մեր ունեցած ելույթները քաղաքական վենդետա էին։ Իրավական վենդետան էլ առհասարակ տեղի ունեցող պրոցեսն է, երբ որ 200 միլիոն դոլարի գույքը հեսա ստիպված պետք է ուզեք կարողանում ենք, որ չկարողանայինք, այսքան չէին ակտիվանա, 500 հատ լրատվական չէին բացի, այդքան փող չէին թափի, որպեսզի կարողանային դրանից խուսափել, բայց չեն կարողանալու վերջի վերջում։ Ինչ եք անում այդ ենթադրյալ լրատվամիջոց, բացված լրատվամիջոցների։ Ինչ պետք է անենք։ Թողնում ենք, որպեսզի ազատ գործեն, ազատ գործեն ու 30 Թորոսյան։ Է, ներողություն, Ալեքսանյան, ինչ է արա, այդ մամուլը այդ ձեր ասած այդ 500 լրատվամիջոցը գրում է, որ ոչ, սա օրինական է, ապօրինի չէ, եւ դուք կաշկանդվում եք, իրավապահ համակարգը այդ հրապարակումներից կաշկանդվում է։ Ընդհանրապես չի կաշկանդվում, իրավ հազար հատ լինի, եթե կա հիմքեր, բայց ես ասում թող չլինի, բա մենք այնքան ենք ասում թող լինի, որ լինում է ու 34-րդ տեղն է Հայաստանը մամուլի ազատությամբ։ Ու ընդհանրապես ոչ մեկ սահմանափակված չի, ինչ ուզում գրում են, ոնց ուզում գրում են մեծ հաշվով։ Վատ է, որ վիրավորանք, ատելության խոսք բան են արտատպում, վատ է, ցանկացած կողմից էլ ես կոնկրետ մի ուղղության վրա չասեմ, ցանկացած մամուլ եթե ատելության խոսք ու վիրավորանք ու մնացածը արտատպում, դա շատ վատ է։ Շատ վատ է, եթե լրագրողների նկատմամբ է նույնը լինում, շատ վատ է, երբ որ լրագրողների նկատմամբ վերբալ կամ ֆիզիկական բռնություն է լինում։ Դուք որ ասում եք 500 լրատվամիջոց են բացել, որ պաշտպանեն իրենց այդ, բա այսինքն ինչով այդ 5-ը, թող 1000 500 հատ, այսինքն ներողություն, հարցը տամ, այսինքն այդ 500 այսպես ասած բացված լրատվամիջոցները գրում են ոչ, Քոչարյանի գույքը օրինական է եւ իրավապահ համակարգը դրանից կաշկանդվում է։ Շատ լավ հարց եք տալիս, ոչ, իրավապահ համակարգը չէին Հայաստան, իրանք չունեին գոնե մի հատ Toyota մակնիշի 90-ականների արտադրության մեքենա, բայց հիմա Toyota Երևանն ունեն։ Պարոն Ալեքսանյան, դուք երեկ մի սենսացիոն հայտարարություն եք արել ազգային ժողովի, ասել եք Լևոն Քոչարյանը ԱԱՑ-ականին ուղարկել է ինչ-որ մարդու աղջկա հետ, աղջկա պա էական չէ։ Ժողովուրդ ջան, այդ պատմությունը այնքան հայտնի պատմություն է Երևանում։ Ես առաջին անգամ։ Դե, ժողովուրդ ջան, այս ուրեմն շատ բան է, այն որ ասում են հասարակության 90%-ը սրա մասին գիտի, ուրեմն ստեղ հավաքված է հասարակության 10%-ը։ Մեզ դիտող բոլորը, ինձ թվում է հատկապես իմ տարիքի տղաները, տղամարդիկ, իրանք շատ լավ գիտեն այդ պատմությունը։ Դե չիմացողների համար, չիմացողները վստահ եմ, որ ուզենան կիմանան, բայց ինձ կներեք, մենք